Ողջույն 24-ի եթերում է Տագիս Նևես Նարեգալասյան ու այսպան ես հյուրընկալեմ դեմոկրատական այլընտրանք ուսակցության ղեկավար քաղաքագետ Սուրեն Սոնյանցին։ Պարոն Սոնյանց ողջունում եմ, շնորհակալ եմ հրավերել համար։ Պարոն Սոնյանց, Հայաստանում ներքաղաքական գործընթացները չափից առավել են կապում արտաքին քաղաքական պրոցեսների հետ։ Օրինակ, երբ որ ես նայեմ համացանցային գրառումները, խոսքս քիչ թե շատ մասնագիտացված անձնավորությունների մասին է, էլի ոչ այսպես բիսետկայի մակարդակով զրույցների, շատ շատերը օրինակ կապում են Հայաստանում հնարավոր ներքաղաքական փոփոխությունները Միացյալ Նահանգների առաջիկայում նոյեմբերին սպասվող ընտրությունների հետ։ Ընդ որում, ասում են, եթե Բայդենի վարչակազմը տապալվի եւ Բայդենը չանցնի որպես նախագահ, ապա դա բացական առումով անդրադառնալու է Նիկոլ Փաշինյանի իշխանության վրա, վերելով ոչ որոշակի պատճառահետևանքային կապեր։ Եվրախորհրդարանի ընտրությունները նույնպես այդ տրամաբանության մեջ են դիտարկում, Ֆրանսիայի ընթացող խորհրդարանական ընտրությունները նույնպես այդ տրամաբանության մեջ են։ Սրա մեջ ռացիոնալ ինչ-որ հատիկ կա, թե մենք էլի մեր հույսները, մեր տան հարցերը կապում ենք դրսի ինչ-որ ձյաձյաների հետ։ Անշուշտ ինչ-որ կապ կա, բայց շատ է չափազանցված, ինչպես միշտ մեր իրականության մեջ լինում է։ Նվա սուբյեկտություն ունեցող եւ ծախողված պետությունների ներքաղաքական պրոցեսների վրա ցավոք սրտի շատ մեծ են արտաքին ազդեցությունները, ուղակի կամ անուղակի, ենթագիտակցական, նույնիսկ սոցիալ-հոգեբանական մակարդակում, որտեղ ցավոք սրտի մեր հասարակությունը սկսել է քիչ հավատալ մեր պետությանը, ինքն իր ուժերին, իսկ դա բերում է արտաքին դաշտի միջամտությունների շատ պարարտողի։ Անշուշտ կապ ունեմ, բայց գիտեք, ուղակի կապ չի դա։ Օրինակ Միացյալ Նահանգների ընտրությունների հետ կապը ոչ թե գալիս է ուղղակի մեր ներքաղաքական իրականություն, այլ ակնհայտորեն Միացյալ Նահանգների այս ընտրությունները կարող են իրենց հետ բերել վակուումի շատ մեծ հնարավորություն, այսինքն այնտեղ ցավոք սրտի հայտնվել ենք մի իրավիճակում, որ նախ սրանք ամենաանհաջող ընտրություններն են Միացյալ Նահանգների թեկնածուների առումով, մի կողմից ակնհայտորեն հիվանդ մարդ է, մյուս կողմից դատարանի վճռով անցագործության մեջ մեղադրվող մարդ, այսինքն կապը այսպիսին է, տեսեք, եթե տուրբուլենտության մեջ շրջան են Միացյալ Նահանգներում, դա ակնհայտորեն ազատելու է Ալիևի ձեռքերը, ամենտանգային ճգնաժամը հնարավոր ցնցումներ է առաջացնելու Հայաստանի Հանրապետության ներքաղաքական, այսինքն բացասական առումով է անդրադառնալու Միացյալ Նահանգների ընտրությունները Հայաստանի վերա։ Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանի իշխանության բնույթն է այդպիսին, այսինքն զրկվելով հասարակական հենարանից նա ապավենում է բացառապես արևմտյան նեոլիբերալ շահախմբերին, իսկ մենք տեսնում ենք, որ նրա ընկերների վիճակը չակերտավոր, մեղմ ասած լավ չի։ Նու Միշելը օբյեկտիվորեն հեռանում է, Մակրոնը խրված է ներքաղաքական իր օրակարգի մեջ, որտեղ այնտեղ չնայած մինիմալ խնդիր է լուծես Մակրոնը երեկվա ընտրություններով, բայց ճգնաժամը չվերացավ, այսինքն Լպենը չկարողացավ կառավարել։ Հա, բայց դա բացարձակ, այսպես ասեմ, Մելանշոնը ամենևին էլ նվեր չի, իր դիրքորոշումներով է պատաժային վարկագծով։ Մենք տեսնում ենք նաև, որ այսինքն պարզ չի, թե Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքական օրակարգը, որը պատրանքային է եւ այլն, բայց ինչ որ հովանավորներ ուններ, հա, արևմտյան, հիմա ինչպես է առաջ մղվելու, եթե նրա արտաքին քաղաքական գործընկերները մեղմ ասած ժամանակ չունեն։ Ում հեռախոսների համարները ինքը լավ գիտեր։ Այո, այո։ Բայց տեսեք, պարոն Սոնյանց, ես էլ հակառակ կողմից ձեր թույլտվության կամ կրկին հղումանելով չեմ ուզում մեր խոսակցության մակարդակը իջեցնել բամբասանքների, բայց այնուամենայնիվ ես երբ որ նայում եմ իշխանական մամուլի, նրանց սպասարկող Telegram ալիքների տրամաբանությունն ու բովանդակությունը, ես այստեղ նկատում եմ, որ օրինակ նույն Միացյալ Նահանգների ընտրությունների պարագայում իրենք չափից ավելի լարված աջակցում, չասեմ աջակցում, որովհետև Հայաստանում դեպքում աջակցությունը շատ անտրամաբանական երևույթ է, բայց այսպես պաշտպանում են կամ ցանկանում են, որ Բայդենը վերընտրվի, ու սա ինչի հետ են կապում շատ-շատեր, ասում են, եթե Թրամփը հանկարծ ընտրվեց, Թրամփը կարողանալու է ուկրաինական ճգնաժամը հանգուցալուծել, ինչն էլ
հնարավորություն է տալու Ռուսաստանին ավելի այսպես կենտրոնացված զբաղվել հարավային Կովկասով, իսկ դա ուղիղ վտանգավոր է Նիկոլ Փաշինյանի իշխանության համար։ Տեսեք, Թրամփը դեռ չտրված արդեն, կարծես թե ուկրաինական կամպանիայով զբաղվում է, օրինակ ակնհայտորեն ուշադիր դիտորդի աչքերում Վիկտոր Օրբանի պտույտը, հիմա այսօր Չինաստան գնալ։ Ահա, հետո ասում են գնալ է Թրամփի մոտ, այսինքն այդ պտույտը հուշում է, որ դերևս չընտրված, նա ինչ-որ դերակատարություն է ստանձնել, ընդ որում նույնիսկ Բայդենի համար մով առող Ուկրաինայում շատ ավելի հասուն էլիտա կա, որտեղ նրանք արդեն տարբեր սցենարների համար փորձում են ադապտացվել։ Նույն Զելենսկի Օրբան հանդիպումը դրա լավագույն ապացույցն է։ Զարմանալի այո, մեր որոշակի շերտերի այդ սևդուարևմտամետ կամ այդ դրա իրանց հետ կապակցված ԼՄ-ների պրոիշխանական այս տիպի խանդավառ աջակցությունը Բայդենին, տպավորությունը մենք հավարապես մամուլ չեն կարդում, չգիտեն ինչ դիսկուրս է Միացյալ Նահանգներում հիմա ծավալվում, բայց սա նաև ուշագրավ է, որովհետև տեսեք ինչ է կատարվում Միացյալ Նահանգներում, անթադ այդ հումանիզմի փարոս համարվող երկիրը հիմա հակահումանիստական ամենամեծ քայլն է անում, այսինքն կտանքի է ենթարկում մի անօգնական հիվանդ ծերուկի իր ընտանիքից սկսած կուսակցությունը եւ այլն եւ այլն, եւ նրան օգտագործում է ոչ այնտեղ ժամանակին պատմական կերպար էր, շատ մեծ կերպար է Միացյալ Նահանգների վերջին 50 տարվա պատմության առանցքային կերպարներից մեկն է, բայց բոլորս բաղկանացու ենք մեր նաեւ ֆիզիկական հիվանդություններով եւ այլն եւ այլն, տարիքով եւ այլն։ Հիմա իմ կարծիքով այո, իշխանության մոտ վախեր կան, որովհետև իշխանությունը այնպես է այրել հայ-ռուսական հարաբերությունները, որ մտածում է, որ իրավիճակի ինչ-որ փոփոխության դեպքում կարող է մենակ մնալ Պուտինի հետ եւ հաշիվ տալու անհրաժեշտության առաջ կանգնել։ Այս խնդիրը անշուշտ կա։ Մյուս կողմից իրենք գարանտիա չունեն, որ Ադրբեջանը նույնիսկ մինիմալ պայմանավորվածությունները կկատարի, եթե արևմուտքի դերակատարություն շեշտակի անկում ապրի մեր տարածաշրջանում, բայց սա իրենց վաղ արկածած խնդիր քաղաքականության հետևանքներն է։ Որտեղ Ադրբեջանը, այսպես վերհիշենք, թե ինչ են որ ասում են մերոնք դիվերսիֆիկացիա Բաքուն է անում։ Իսկ սա կապված է կոնկրետ շահախմբերի հետ, ընդ որում նույնիսկ արևմուտքի հետ կապվածություն ասելն է շատ իրենց քաղաքական։ Չինաստանի ստրատեգիական պահանջը։ Այդտեղ կապված են շատ լիբերալ շահախմբերի հետ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Բայց որպեսզի գամ ձեր հարցի ավելի համապարփակ պատասխանին առաջին, այնուամենայնիվ չափազանցված եմ համարում արտաքին գործոնների գերագնահատումը ներ քաղաքական կյանքում։ Չի կարող հասարակությունը շատ կոնսոլիդացված լինել եւ իր ինքնիշխան իրավունքը ներքին հարցերի մասով գոնե չիրականացնել։ Այլ խնդիր է, որ մեր տիպի փոքր երկրներում մեր քաղաքական դերակատարները պետք է կարողանան իրենց խոսույթը ադապտացնել համաշխարհային զարգացման միտումներին, որպեսզի կարելի լինեն միջազգային գործընկերների համար։ Այսինքն չի կարող որևէ արտաքին դերակատար ուղղակիորեն զսպել Հայաստանում փոփոխությունների շարժումը կամ հնարավոր իշխանը զսպել չի կարող, բայց օգնել կարող է, պարոն Սուրենի։ Իշխանությունը օգնել կարող է։ Ոչ, ընդդիմությանն էլ կարող է օգնել։ Մենք 2018 թվականին դա տեսել ենք միասին։ Մենք տեսել ենք, չէ, այդտեղ էլի ես ձեր այդ համաձայն չեմ, որ ընդդիմությանն են օգնել։ Կոնսենսուսը փլուզվեց իշխանության շուրջ։ Եվ այդ կոնսենսուսի փլուզման հետևանքով իշխանության եկավ, ոչ, որոշակի իրմաներ սխմվեցին, այսպես կնոջներ եւ հա, բայց առաջին հերթին իշխանության ճգնաժամն է բերում փոփոխության, եւ այս շատ է խոսվում, որ ուժեղ աջակցություն կա արևմուտքից Նիկոլ Փաշինյանի, չեմ վիճում։ Ամոթալի հայտարարությունը կա Միացյալ Նահանգների դեսպանատան, որ ասում է Մամոթալի, որովհետեւ այնուամենայնիվ Միացյալ Նահանգները շատ արժեքավոր գործընկեր է մեզ համար եւ քաղաքական առումով էլ շատ արժեքավոր ու կարեւոր երկիր է։ Եվ մի շարք այլ նշաններ կան աջակցության իշխանությանը, բայց ելեմ կրկնում, դա գործոն կարող է լինել միջև այն պահը,
Քանի դեռ հասարակական սուբյեկտությունը չի ասել իշխոր մակարդակի։ Շատ լավ, ես մի քիչ ձեր թույլ տվության պարտակին քաղաքականությունը շարունակեմ, հետո այսպես կպրոյեկտենք ներքին քաղաքական իրավիճակի վրա։ Տեսեք, մենք ասում ենք, որ Փաշինյանը նեոլիբերալ, այսպես ազատական շրջանակների հետ այնքան է փոխկապակցվել եւ այնքան է սերտացել իր փոխհարաբերությունը, որ հիմիկվա արտաքին քաղաքական տենդենսները վտանգավոր են դառնում այլևս Հայաստանի համար։ Բայց դրա հետ մեկտեղ, երբ որ իրականում ռեալ նայում ենք, թե ինչպիսի կամուրջներ են այրել Ռուսաստանի հետ, բացի քաղաքական հայտարարություններից, որևիցե առարկայական քայլ, որը արվել է Ռուսաստանի դեմ, ես չեմ տեսնում։ Կկրկնեմ, չհամաձայնվեմ։ Ես հատուկ եմ ասում, որ չհամաձայնվեմ, որովհետև գլխավորն է արել ընդդեմ Ռուսաստանի, այսինքն մյուս քայլերը, եթե իրեն զսպում է, դա քաղաքական կոնյուկտուրայից ելնելով է զսպում, օրինակ նա ապկից չի համարձակվում դուրս գալ, որտեղ Ռուսաստանը հստակ հասկացրել է, որ տնտեսությունը, համապատասխանությունը փոխկապակցված եւ համադրելի է տեսնում, եւ այդ պարագայում կարող է օրինակ Հայաստանի չհանդուրժեն ԵԱՏՄ-ում, օրինակ։ Բայց նա, գիտեք, մեր ռեգիոնում ազդեցության կարևոր գործիքը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մոդերատը լինելն է։ Այսինքն, ով որ եղավ մոդերատը, նա էլ այն չարաբաստիկ 42 կիլոմետրի նկատմամբ վերահսկողության հնարավորություն ունենում, նա էլ վերջո այսպես կոչված ռեգիոնում հնարավոր բանի մասին է, կոմունիկացիայի միջանցքի, կամ ոնց ուզում եք ասել։ Իհարկե, հիմա տեսնում են, չէ՞, վեճը դրա շուրջ է։ Այդ քարը բանը ու դրան նայել կարողանում են տարածաշրջանային անվտանգության ճարտարապետության բանալին իր ձեռքում պահել։ Նիկոլ Փաշինյանը առնվազն 2022 թվականի ապրիլից հետևողականորեն ոչնչացրել է կամ նպաստել է, այդպես ասենք, ռուսական միջնորդական հարթակի ոչնչացմանը։ Հետևողականորեն սա հենց այն կարմիր գիծն է, որի ձեռնելով ես դատում եմ նրա քաղաքականությունը, ինչքանով է Ռուսաստանի հետ ներդաշտակ կամ ինչքանով է հակոտնյա Ռուսաստանի շահերի։ Շատ լավ, բայց դա անդառնալ անդառնալի չի, որովհետև տեսեք, հապկից դուրս չի գալի, ԵԱՏՄ-ում խորացնում են փոխհարաբերությունները, ԱՊՀ-ից դուրս չի գալիս, ռուսական ռազմաբազան մնում է Հայաստանում, Իրանի ու Թուրքիայի սահմանները պահում են։ Եթե դուք ի նկատի ունեք, որ նա այնքան ազդեցություն չունի, որ իր քայլերով վերաստի ռուսական ազդեցությունը, համաձայն եմ։ Այդ առումով անդառնալի չի։ Ինք կարծիքով ուղղակի բան է պահվում, այսպես լոզունգային մակարդակից դեպի վերցնական կարողանում իմպլեմենտացնել են լոզունգները, կամ այն նպատակը, որ իր առաջ դրել է, դրան էլ խանգարում է ընդհանրապես տարածաշրջանային համաշխարհային քաղաքական կոնյուկտուրան։ Շատ լավ, եթե նեոլիբերալ շրջանակները Փաշինյանի այսպես ընկերների կամաց-կամաց թուլանում են, հնարավոր է, որ մենք մի օր տեսնենք իրեն արդեն կրկին ռուսական հարթակում Ալիևի հետ բանակցելիս։ Գիտեք, որ նա մարդ է, որ հարուստ սեփական իշխանության պահպանության ցանկացած ռևերսին թունակ է, սա ակնհայտ է։ Ու վերջո չմոռանանք, որ նա 2021-ին վերարտադրվել է Պուտինի նկարի առաջմամբ վառելով։ Սա հայտի փաստ է։ Իսկ 2021-ի ընտրալ շավում ամենառուսական դիրքերից էր հանդես գալիս ԿՊ-ն, և եթե հիշում եք, բրենդային էին դարձրել Պուտինի մի հայտի արտահայտություն, որ այո, այո, այդ արտահայտությունը դարձրել էին բրենդային, և այդպես փորձեցին վերարտադրել իշխանությունը։ Այլ խնդիրը, որ նա երաշխիքներ չունի, որ համարժեք ընդունելության կարժանան Ռուսաստանի կողմից։ Եվ այդ առումով նրա մտահոգությունները ճիշտ են։ Բայց ինչ որ ռևերսներ անում են, տեսեք, օրինակ Ռուսաստանի դեսպան, մեր դեսպանը Ռուսաստանում, Վաղարշակ Հարությունյանը այցելեց Բելգրադի նահանգ, որտեղ որ ուկրաինական այսպես ռմբահարությունից դժվար շրջաններ կային, հայտարարություններ արեց, դա ծայրահեղ ցաներ ընդունվեց Հայաստանի հակառուսական շրջանակների կողմից, նրան մեղադրեցին ընդհուպ պետական դավաճանության մեջ, բայց մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ դեսպանի այցելությունը առանց սանկցիայի չի։ Ես էլ եմ կրկնում, նա փորձեր կանի, բայց դա ավելի շատ փոխհատուցում էր այն ամոթալի այցին, որ կատարվեց Բուչա, հիշում եք։ Այսինքն փորձում է նոր Նորքի թագավորի կողմից։ Ուրիշ դեպք էլ ես կարող եմ ասել,
մասնակցություն Ժնևի բանին, Ուկրաինական խաղաղության ֆորումին եւ չստորագրում փաստաթղթի, այսինքն Նիկոլ Փաշինյանը բավականին մեծ ուշացումով սա ավելի շուտ դեպի ոչ թե Ռուսաստանը արվող քայլեր են, այլ ինքը մեծ ուշացումով հասկացել է, որ արևմուտքից որևէ ռեալ գարանտիա չի ստանալու։ Մանավանդ էլեկտորալ վերջին գործընթացները արևմուտքում լավը շեշտակի ազդեցություն է թողել, ինքը խոստովանեց մի քանի օր առաջ, երբ որ հայկական ժողովրդավարական ֆորումին էր մասնակցում, եւ խոսում էր մտահոգիչ ընտրական գործընթացների, երբ որ բացատրում էր թե ինչու պիտի մերժի այն, այո, դա հիմնական արգումենտներից մեկն է, որովհետեւ չնայած բազմիցս մեկ այդ մասին ասել ենք, որ նոր աշխարհակարգում որևէ մեկ անգամ չի գիտի Եվրամիություն լինելու է, թե չէ, կամ ինչպիսին է լինելու այդ Եվրամիությունը։ Քանի երկիր եմ նայում։ Այսօր մենք տեսնում ենք մի շատ ուշագրավ բան։ Եվրամիության խորհրդի նախագահությունը ստանձնած Օրբանը եւ եվրոպական բոլոր ինստիտուտները հրապարակային վեճի մեջ են։ Բոլոր։ Այսինքն Օրբանը այց է կատարում, ակնհայտորեն դա միայն Ունգարիայի վարչապետի կարգավիճակում չի այդ այցանում։ Ամենայն դեպս ով նրան ընդունում է, այդ ընկալումը չունի, որ ընդունում է միայն որպես Հունգարիայի վարչապետ։ Ու մենք տեսնում ենք եվրոպական ինստիտուտների, եվրամիության ինստիտուտների անօգնական արձագանքները, որոնք ոչինչ չեն փոխելու, որտեղ մարդը տրիումֆալ շարունակում այցերը եւ ամեն մայրաքաղաք հասնելուց X բլոկում իր մի շոր գրառում անում խաղաղության։ Ընդ որում խաղաղությունն էլ ուկրաինական մի կողմ, այդ նույն Օրբանը այցելել է Շուշի, օկուպացված, այդ նույն Օրբանը լինելով այսպես Եվրամիության կա հիմա Իսպանիա առանցքային դերակատարներից մեկը, ընդգծված հանդես է գալիս հակահայկական կամ պրոադրբեջանական դիրքերից, այստեղ է խնդրեմ կա։ Իհարկե, այդ կա, բայց եթե նկատեցիք Եվրամիության առաջադարձում իրենց դարդուցավը այն չէր, որ Շուշի այցելել կամ Ադրբեջանի հետ նույնացել է բռնապետ Ալիևի կամ այդ բռնապետական ակումբի, ինչպես մեր արևմտամետներն են սիրում ասել, շատ ռեալ պոլիտիկում նման կատեգորիաներ չկան, այլ իրենց դարդուցավներն էր, որ նա լուսանկարվել է թաթարի հետ, այսինքն հյուսային Կիպրոսին քնարչական հանրապետության ղեկավարի, իսկ այդ պարագայում խախտվում է Եվրամիության անդամ երկրներից մեկի Կիպրոսի տարածքային ամբողջականությունը, սովորությունը, այսինքն այստեղ էլ պետք է դիտենք իրենք ինչին են ընդդիմանում, կամ իրենք շատ լավ հասկանում են ընդհանրապես Օրբանի առածը շատ լուրջ բան է իմաստով, որ այստեղ այդ այցերը այդքան կարևոր չէ, Եվրամիության քաղաքական եւ արժեքային միասնականության փլուզման փաստը կարևոր, խորքային process-ներ են տեղի ունենում։ Զուգահեռաբար Օրբանը շատ հաջողությամբ ընդամենը մի քանի օրվա ընթացքում Եվրա խորհրդանում ստեղծեց իր խմբակցությունը։ Կարողացավ, այսինքն 6, 7, 8 տարբեր երկրներից կուսակցություններ կոնսոլիդացնել 30 եւ ավել պատգամավորներ։ Իսկ այն ռեալ նաեւ ներքին ուժ է, ներքին եվրոպական համաեվրոպական բանը անկյունակշված եվրոպական դաշտում եւ այլն, մանավանդ Միացյալ Նահանգների ընտրություններում Թրամփի հնարավոր հաղթանակից հետո, ինչի խիստ հավանական է, եթե ֆորս մաժորներ չլինեն, այսօրվա եվրոդիսիդենտները կարող են մարգինալ հոսանք դառնալ Եվրամիության եվրոդիսիդենտները, հետաքրքիր ձևակերպումն է, կամ եվրոսկեպտիկները, կամ եվրոդիսիդենտ, չէ՞, ավելի սիրում բան, ավելի գեղեցիկ է, բայց իրանք այլևս եվրոդիսիդենտ չեն, որովհետև մենք տեսնում ենք, օրինակ, թեկուզ 0-րդ տեղը արվելի ձայներով բանը Լպեն Բարդելա այդ կուսակցությունը, մենք տեսնում ենք, որ այլընտրանք հանուն Գերմանիայի կուսակցությունը շատ ուժեղացրել է իր դիրքերը Գերմանիայում, ազգային իրացիկ ազգայնական դիրքերից հանդես եկող, հա, որովհետև բալանսը նեոլիբերալ շահախմբերը խախտեցին արևմուտքում երկար ժամանակ հաստատված, նույն Մակրոնը քաղում է իր քաղաքականության հետևանքները, ի վերջո նա 5-րդ հանրապետության քաղաքական հավաքարքը փլուզեց, չէ՞, պահպանողականներ, սոցիալիստներ կամ դե գոլիստներ, սոցիալիստներ, այդ հիշում եք, տարիներ շարունակ կար իրար փոխարինում, խախտեց, ստեղծեց նոր համակարգ, ինչի՞ բանալ, ինչի՞ այո տվանտ ընդդիմություն կամ Լպենի դեմքով կամ էլ
Կրկնում եմ, Մելաշոնը ամենևին նվեր չի, եթե նայենք նրա հայտարարությունները, լիդերը ձախերի, ովքեր հաղթել են, հաղթել են ուկրաինայում, նույնիսկ շատ ավելի ռադիկալ են Ուկրաինայի հարցում նրա հայտարարությունները, քան Լպենի։ Չէ, բայց Ուկրաինայի հարցում կարծես թե ձախերը հայտարարել են, որ շարունակել են օգտակար լինել։ Մելաշոնը ոչ, այնտեղ Դաշինքում հակասություններ իհարկե կա։ Կամ նրա կատեգորիկ հայտարարությունները Իսրայելի դեմ։ Իսրայելի նաև կաշառանակելու են զենքի ըմբարգո եւ այլն եւ այլն։ Մելաշոնը նույնիսկ ռուս-ուկրաինական պատերազմի հարցում շատ, այսպես ասեմ, արևմտյան մեյնսթրիմից տարբերվող դիրքերուշներ։ Պարոն Սոյնյանց, Օրբանը, ինչպես դուք հիշեցիք, նկարվում է հյուսային, այսպես կոչված հյուսային Կիպրոսի առաջնորդի հետ, մայոնետ կառավարության առաջնորդի հետ։ Ցույց են տալիս, որ համաեվրոպական այդ կոնսոլիդացիան կամաց-կամաց մոտենում է անդունդի եզրին կամ առնվազն լուրջ ճաքեր է տալիս։ Եթե Եվրոպան իր ներսում, իր Եվրամիության անդամ երկրի տարածքային ամբողջականության պաշտպանության հարցում չունի ընդհանրական մտածում եւ ոչ միայն ընդմտածում, այլեւ կեցված, հստակ կեցված, ապա մեր իշխանությունների հույսը ի՞նչն է, որ ինչպես պիտի Եվրոպան Հայաստանի հարցում գործնական քայլեր գնա, ես չեմ կարողանում հասկանալ։ Թարապես սխալ ստավկեք են արվել, այսպես ժողովրդական լեզվով ասեմ, արևմուտքում փրկիչներ փնտրելու այդ մոլուսկն ու քաղաքականությունը Հայաստանին հասնելու է կատաստրոֆայի առաջ։ Դե մեր ԿՊԵ-ական որոշ պաշտոնյաներ կան, որոնք, այսպես ասեմ, հա, իրենց ծննդավայր Արցախը ավելի քիչ են սիրում, քան ուկրաինական իրադարձությունը հատելը։ Դե պետք է կոնկրետ անուններ տալ, մարդիկ իրենց զերոստներին պետք է ճանաչեն։ Ոսկե մասնավորապես անվտանգության խորհրդի քարտուղարի մասին, այո։ Այդ անհայրենիք նախկին ոչ մի թիզականի, հիմա անատան պացիֆիստի հաստացի, նրա մասին է խոսքը, բայց նա մի ամբողջ վերիշխանական ֆրակցիայի խորհրդանիշ է կարծես, այսինքն բազմաթիվ նման պատգամավորներ կան այդ արժե համակարգ ունեցող, զրո փաստարկ, օրինակ վերցրեք այդ մարդու վերջին հայտարարությունը, այդ որ այդքան սկանդալ, Ռուսաստանը եկավ, վերցրեց, տվեց, Արցախը նվիրեց, հա, հասկանում եք, սա պետականության ոչնչացման մանիֆեստ է։ Այստեղ նույնիսկ Ռուսաստանի վարկագիծը քննարկելի չի։ Այստեղ մարդը խոստովանում է, որ այնքան սուբյեկտություն ու պետականության կալում մենք չունենք, որի շոր մեկը կարող ագա վերցնի, մեզանից իշխոր տա, տա մյուս ուրիշի ու գնա։ Սա պատմությունը խեղաթյուրելու դասական փորձ է։ Բայց ինքը ուրիշ բան ասում, ասում է վերցրեց, տվեց, որովհետև մենք ամբողջությամբ իրանից էինք կախված, այ հիմա մենք ամբողջությամբ իրանից կախված չենք, որը մեզ բերելու է հնարավոր հնարավորությունների։ Հրաշամանուկը, որ 2000-ականների ամբողջ ընթացքում խոսում էր ինչ-որ Քարվաճարյան հռչակագրերի մասին, խոսում էր, որ ոչ մի թիշ չպտի զիջենք, խոսում էր, որ չկա Արցախ, կա 42,040 կիլոմետրանոց Հայաստան, այս բոլորը Քուրարաքյան հարաբերությունները խոսում էր իր բաներից, գիտեք, չէ՞, գրառումներից, հոդվածներից։ Այդ կներեք, այդ այդ ստատուս քվոն Հայաստանի ուժերով էլ պատկերացնում, որ պիտի լուծվի։ Հեցինք թե ամենամեծ հուսամետը, որովհետև ինքը ինտեգրված էր մի հատ ճամբարի, որը կարծում էր, որ Ռուսաստանը ամբողջ իր կյանքում պարտավոր է առաջի պատերազմից հետո հաստատված ստատուս քվոն պահել։ Համատարմության երթում ասում եմ, ավելին ասեմ, թիրախավորում եւ շատ անշնորհ ձևով վատաբանում էին առաջին նախագահին, որը ուզում էր լուծել Լեռնային Ղարաբաղի խնդիրը, որպեսզի այո մեկ կենտրոնից Հայաստանի կախվածությունը այդքան վտանգավոր չափերի չհասնի։ Ընդհանրապես, եթե խոսում ենք համաշխարհային օրինակներից, տեսեք, ուրիշի տարածքներ օկուպացնելու շատ քիչ դեպքեր կան, որ այդ երկրները անում են սեփական ռեսուրսներով։ Մեկ օրինակ ես պատկերացնում եմ, որ Իսրայելի կողմից Պաղեստինյան տարածքների օկուպացիան է, մեկը Թուրքիայի կողմից Կիպրոսի, նոր քիչ առաջ էլ խոսեցինք, օկուպացիան է, որ իրենք ի վիճակ են այդ պետությունները իրենց հաշվին սեփական ուժերը այդ ավանտյուրայի տակից դուրս գալ, բայց այդ երկու երկրներն էլ ունեն միացյալ նահանգների նման դաշնակից, դա էլ չմոռանանք։
Հիմա Գրիգորյան Արմենի ասած ինչով է խոցելի 2012-13 թվականներից Ռուսաստանը շատ բացահայտորեն ասել է, ես տեր չեմ այս ստատուս քվոյի։ Մեդվեդևի նախագահությունը Ատենցա, չէ՞ ծնվել Լավրովի պլանը։ Բոլորս գիտենք այդ մասին։ Մեդվեդևի նախագահության շուրջ։ Իսկ այն վաղ ինչ էր անում նույն Արմեն Գրիգորյանը։ Տիրախավորում էր ոչ միայն առաջին նախագահին, այլ շարունակեց սկսեց տիրախավորել նաև երրորդ նախագահին, երբ որ 2016 թվականի պատերազմից հետո առաջին եւ երրորդ նախագահները հանդիպել էին եւ առաջին նախագահը իր համերաշխությունը հանդիպել երրորդ նախագահի քննի լուծման շանսեր կար որ կարողա գնա հավախոյցան փիշոր անսոն եթե մենք հիվեր հիշում ենք Արմեն Գրիգորյանի հայտարարությունը անշտոնական գործով ենք իրականում հենց այս պահին զբաղված որովհետեւ այս իշխանության պարագլուխը Նիկոլ Փաշինյանը Նիկոլ Փաշինյանը իր հայտարարություններով հանդես եկել որ Արա Պապյանը ենթադրում եմ կնախանձեր անգամ իր սևդոպատրիոտիզմը ես հաստատ վստահ եմ որովհետեւ ես հիշում եմ Օրինակ Սասնոց ծրերի գնդի գրավման օրը Նիկոլ Փաշինյանի ելույթը Լեռնային Ղարաբաղի Սերս Ակսյանը եւ Լևոն Պետրոսյանը գնացել են դավադրության Լեռնային Ղարաբաղում հայտարարակ միակողմանի զիջումներ անելու։ Բայց կարող ենք այդքան հեռու չգնալ։ Ես այլ բան էլ եմ հիշում։ 2020 թվականի գարնանը նա շատ վատ անգլերենով Մյունխենյան անունը BBC հա բանում Մյունխենյան համաժողովում ապտակ կերավալ է Ալիևից դիգրամեծ բան ասա հետո գնաց քաշնազարաբար երկնեց Մյունխենյան սկզբունքները հիշում եք որը ոչինչով չի տարբերվում Արմեն Գրիգորյանի այդ գրառումներից շատ ավելի վատ է որովհետև եթե Արմեն Գրիգորյանը միջև իշխանության մեջ հայտնվել էր նման բաներ գրել այս դեպքում գործունենք երկրի ղեկավարի Հեղինակացի փրեֆտե փաստաթղթի մասին։ Այդ Մյունխենի հրճակագիրը, հետո Սևի դաշնագիրը ֆետիշացրեց։ Հիշու՞մ եք։ Օֆ, պարոն Սոնյանց, լավ, այդ անցյալը մենք ենք։ Չնայած հիմա կարող ասի մենք սխալ ենք իրան ասել։ Դե, հա բնականաբար, հիմա մենք այդ պահին ես եթե գայի եւ ասեի, ասի, մենք ոչ մեկին չեր հասկանա եւ այլ։ Պարոն Սոնյանց, այս ամեն ինչը կա, բայց սրա այդ միասին հիմա Հայաստանը հասել է մի վիճակի, որ սկսել է Ալիևի հետ բանակցել դեմարդեմ, այդ դեմարդեմ բանակցությունների հետևանքով մենք տեսանք ինչ եղավ Կիրանցում, այժմ քոպերականները այսպես հերոսաբար գնում են եւ այդ ցանկապատի դիմասնը կարվում են, ասում են, սա մեր սահմանազատված տարածքն է, բայց մինչեւ այսօր այն սկզբունքները, որով որտի շառնակվի այսպես կոչված սահմանազատումը, գոյություն չունի։ Սա իրականություն է, մինչև այս պահը գոնե, մինչև մեր եթե գնալը, հայ գործընթաց չի եղել։ Մենք զգուշացնում ենք։ Որ Ալիևը վերցնելու է ինչ-որ, վերցնելու է եւ հավեցնելու է։ Ալիևը երկու անգամ Արմատի երջակագիրը վաճառեց Հայաստանի եւ հայ ժողովրդի վրա Նիկոլ Փաշինյանի թողելով ժողովրդական լեզվով ասած բորջյուրի։ Հիմա տեսեք, առաջին անգամ դա տեղի ունեցավ Պրագայում, երբ որ Արմատի երջակագիրը վաճառվեց մեր վրա, որտեղ նա խնդիր ուներ կլանելու Արցախը։ Դա հաջողությամբ անելուց հետո երկրորդ անգամ Արմատի հրճակագիրը վաճառեց Հայաստանի վրա այս Տաուշի դեպքերի ժամանակ։ Հիշու՞մ եք ինչպես էին իշխանության քարոզիչները, այդ սևդուարեմտամետները, տարբեր կալիբրի եվրոնիկոլները առավոտից երեկո մեզ հավաստիացնում, որ հեսա հուլիսի 1-ին կգա բերվի այդ կանոնագիրքը, կառնակարգը, որ փրկություն կլինի Հայաստանի համար։ Որով մենք հետ կբերենք Գեղարքունիքի կորցրած տարածքները, Ջերմուկի կորցրած տարածքները։ Ոչ կառնակարգ էլ չստացանք, ըստ ամենայնի մոտ ապագայում չենք էլ ստանալու, որովհետև Ադրբեջանի նախագահի դժբախտությունը մեզ ճիշտ է գրոսմաստեր չի, բայց ստրատեգիական հաշվարկի պոտենցիալ եւ կարողություն ունի դարձություն Նիկոլ Փաշինյանի եւ նա հստակ հաշվարկ է արել։ Առաջինը նա էս դելիմիտացիայի դեմարկացիայի հարցում չի ստապում։ Երկրորդը նախաղաղության պայմանագրի հարցում նոր նախապայմաններ առաջ քաշում, օրինակ համանդրության հարցը։ Երրորդը նա այնքան ինքնավստահ է իրեն զգում, որ այն բանից հետո, երբ որ 2-3 շաբաթ Ջեմս Օ'Բրայենը զբաղված էր միջին միջանցքի լոբիզմով, որ բացահայտորեն Վաշինգտոնի կողմից ասվում էր, որ ուղված է լինելու Չինաստանի, Ռուսաստանի եւ Իրանի ազդեցության
սահմանապակմանը, Ալիևը ոչ միայն իգիտություն չընդունեց Վաշինգտոնի օրդորները, այլ Աստանայում ռազմավարական համագործակցություն ստորագրեց Սի Ցին-պինի հետ, նույն օրը ռազմավարական փաթեթավորման Աստանայում հանդիպում ունեցավ Պուտինի հետ, հիմա խոսում է շատ ակտիվ խանդավառված Իրանի նախագահական ընտրություններով, որովհետև ավանդաբար ռեֆորմիստները Ադրբեջանի հետ հարաբերությունների լավացման այդ համագործակցության մասին, սա իհարկե ավտոմատ չի նշանակում, որ հակաամերիկյան կեցվածք ունի Ադրբեջանը, բացարձակապես Ադրբեջանը իրական դիվերսիֆիկացիայի միջոցով իր սուբյեկտությունն է մեծացնում եւ գոնե այս փուլում չի գնալու ամերիկյան պարամետրերով խաղաղությանը, ու շատ էլ ճիշտ է անում, որովհետև անվանի վարչակազմը, որ հիմա ռեգիոնում է, ու մեր է բանակցում, այդ վարչակազմը գուցե շաբաթների եւ ամիսների կյանք ունի, եւ Աստված գիտի ինչ շրջադարձ կունենա Միացյալ Նահանգների քաղաքականությունը, եթե մեկուսացման գծի կողմնակից Թրամփը գա իշխանության իր բացարձակ այլ առաջնահերթություններով. Մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների այդ նախագահը իր առաջին պաշտոնավորման շրջաններում ակցենտը դրել էր ոչ թե Ռուսաստանի ազդեցության նվազման, այլ Չինաստանի եւ Իրանի զսպելու քաղաքականության վրա։ Հետևաբար այս իրավիճակում Ալիևը սպասում է հերթական պատուհանի, որ կարողանա նոր ագրեսիվ օրակարգ դեմ տալ Հայաստանին կամ գուցե դիմել ռազմական գործողությունների։ Դա նրա համար Միացյալ Նահանգների ընտրությունն է։ Իսկ այդ ընտրությունները կարող են տրիգերը որպես հանդես գալ։ Միանշանակ բոլորն են դրան սպասում։ Չինաստանը սպասում է Թայվանի հետ կապված խնդրի պատճառով, Ռուսաստանը սպասում է, որ ավելի ակտիվացնի Ուկրաինայում գործողությունները, Ալիևը սպասում է, որ վերջնականապես փորձի ստրատեգիական իր երկրորդ կարևոր խնդիրը լուծել եւ այլն։ Բնականաբար սպասում են, ու դրան ոչ մի հակաթույն չունի Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ անթադ շեշտեցինք, որ Հայաստանի հնարաժեշտ է առաջին հերթին շատ ակտիվ քաղաքականություն վարել 3 գումարած 3-ի շրջանակներում, որտեղ մենք ունենք և դաշնակիցներ, և ունենք և մեր մոտեցումները, կիսողներ և թշնամիներ։ Բայց երբ որ ես Լևոն Զուրաբյանը կամ ինչ-որ մեկն այս մասին խոսում ես, համարում եմ ռուսական ագենտ։ Բայց երբ որ իրանք սիրելի դուք եք կոչումների մեջ մենակ չեք, պարոն Ագիտեն, մենք կիսում ենք պրոպագանդայի գծով վաստակա շատ ագենտ եք։ Բայց որ այդ մասին ուղիղ ասես նաև Ջերեջյանը, որը Միացյալ Նահանգների 8 վարչակազմի Սիրիական դեսպանը, չգիտեմ խի մեր արեմտամետները ջուր առած բերանները լռեցին։ Չնայած եթե սենց գնա մենք վերջին հարցը պարոն Սոյնյանց, քանի որ խոսակցությունը շատ հետաքրքիր է, բայց այնուամենայնիվ կան որոշակի եթերային տրամանություն։ Հիմա տեսեք, մենք անկատ ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանի գործերը աշխարհում այդքան էլ լավ չի, իսկ Նիկոլ Փաշինյանի գործերը շատ բարագամ ենթադրում են նաև Հայաստանի գործեր ցարոք սրտի, որովհետև իր որոշումներից էլ կախվում մեր բարբերաբար փոքրացող հայրենիքը։ Գրեթե մենք 20tv.com ամեն տարի տարածքային կուրս ենք ունեցել, ուզեն կամ չուզենք, սա 4 փաստ է։ Ու նաև ասում ենք, որ Փաշինյանի հերացումը կարող է կանխել այս ընթացող աղետը ողբերգությունը։ Հիմա այն հուշկու փորձը, որ տեղի ունեցավ Սրբազանի գլխավորությամբ, կարծես գնում է դեպի երկրորդ փուլ։ Ես Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ 2-րդ փուլով հաջողություն չեմ հիշում։ Ընդհանրապես փողոցային հաջողություն բացի մեկ դեպքից չեմ հիշում։ Դիմացը 26 թվականի ընտրություններն է։ Կարող է ստացվել այնպես, որ այնուամենայնիվ ընդդիմությունը կամ որտեղ ընդդիմությունը միատար միասեռ չի, բայց այնուամենայնիվ ընդդիմադիր հոսանքները հոգեբանորեն պատրաստում են 26 թվականի ընտրություններին։ Գիտեք, ցանկացած քաղաքական ու սպարտավոր է պատրաստվել ընտրություններին, նախ սկսենք դերից, դա քաղաքական ճշմարտություն է, բայց մենք այդ բան կա էլի, հանդարտ իրավիճակում չենք, շատ վտանգավոր միտում կա արդեն մեր ընդդիմադիր որոշակի շրջանակներում, որոնք չի գիտես ինչ տրամաբանությամբ որոշել են իրար հակադրել, օրինակ պանելային քննարկումը հարավակ ընտրությունները, օրինակ ճիշտ ասում եմ, մենք պանելային քննարկում անող ենք, ոնց որ ամոթա էլի ուղեղային քննարկումներ անցկացնել է,
Որևէ քաղաքական գործիք մեկը մյուսին հակադրել չի կարելի։ Չէ, ես ենթադրում եմ այդ մարտիկի նկատի ունեմ, որ ակտիվ պայքարից բայց այո, մենք նման ենք այն ֆուտբոլային հավաքականի, որը լրացուցիչ ժամանակի մոտեցմանն է մոտ, եւ արդեն հոկեբանորեն 11 մետրանոցների տրամաբանության վրա է աշխատում։ Գիտեք, պետք է փոփոխությունների ձգտել իհարկե արտահերթ։ Բայց դա չհամարել միակ փրկություն կամ ընտրությունները չհամարել դժբախտություն, որտեղ եթե հանգարս փողոցը չստացվեց, նշանակում է մենք հուսահատացնում ենք հասարակությանը էլեկտորալ շատ կարևոր միջոցառումներից առաջ։ Նույնիսկ նա մայիսի 9-ի շատ մեծ ոգևորության ֆոնին ես ասել եմ, որ չկա փողոցով լուծում այս փուլում, որովհետև ես շատ համաժողովրդական շարժումներ եմ տեսել։ Սա ամենազանգվածային գործընթացներ 18-ից հետո, բայց այնուամենայնիվ համաժողովրդական շարժում չէր։ Դրա մի շարք պարամետրեր բացակայում էին։ Իսկ դա նշանակում է, որ իշխանության ներսում ճակեր չէին առաջանալու։ Դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի փողոցով հրաժարական պարտադրել կամ իմպիչմենթ խորհրդանին գրեթե բացառվում էր, ինչը հունիսի 12-ի բանով ցիկլով մենք տեսանք, հետևաբար շարժումը ի սկզբանե պետք գնար իշխանապողության ավելի դասական մոդելի պահանջելուն, արտահերտ ընտրություններ օրինակ։ Հիմա քանի մոտենում ենք 2026-ին, այնքան արտահերտ ընտրությունների հնարավորությունը օբյեկտիվորեն փոքրանում է։ Ուտով ասում եմ բան չմնա։ Ահա, բայց դրանից պետք չի հաստատվել։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը պետք է պատրաստվի հեռացնել ցանկացած օր աշխի տակ ունենալով նաև հերթական ընտրություն։ Հավեստական ընտրություն։ Այսինքն պետք չի բացառել այդ բանը։ Սենավերի հակադրություն չպետք է։ Իհարկե, սա բոլորը քաղաքական կյանքի բան, քաղաքական լեգալ փոփոխության գործիքներ են։ Օրինակ Ջոնսոնը հրաժարականից հետո մեծ Բրիտանիայում շարունակ լեյբորիստները պնդում էին, որ բանը դուք սպառել եք ձեր ներսից նոր վարչապետ առաջադրելու լեգիտիմ հնարավորությունը թորիներին էին ասում։ Ասում էին, «Դե մի արեք, նշանակեք նոր արտահերտ ընտրություններ»։ Թորիները անդադար տանտեսում էին, բայց ի վերջո Ռիշի Սունակը հասավ մի կետի, որ մի 4-5 ամիս առաջ արտահերտ ընտրություններ նշանակեց ու պարտվեցին։ Այսինքն, տեսեք, այստեղ շատ կարևոր մի բան կա, իմիջալոս ձեր եթերում մի շատ կարևոր բացահայտում է 2-3 օր առաջ տեղի ունեցել։ Ի նկատի ունեմ Հերմինե Միքայելյանի եթերում ձեր տաղավարում 24 նյուզ։ Այո, այո։ Հովի Կաղազայանը շատ հանրամատչելի ձևով, որտեղ բարդ մտքեր արտահայտելու ունի, կսովոր չի, բացահայտեց իշխանության փիլիսոփայությունը։ Դա նույն Նիկոլ Փաշինյանի ապրելու գաղափարախոսության բաննա պարգևաճանային մասն է ասում։ Ապրելու գաղափարախոսության ավելի հանրամատչելի բացվածքներ են ասում, նա ամբողջ իրանց պետական ծառայությունը հանգեցրել է վարկ փակելու իմպերատիվին։ Նա ասում է, թե այնքան իշխանության մնանք, միչեվ վարկ փակենք։ Դա նշանակում է, որ օրինակ եթե Ալիևը ջրի իրանց վարկերը, պետության բանալին կտան Ալիևին։ Սա իրականում խոսում է շատ թույլ հիմքեր ունեցող իշխանության մասին։ Այսինքն միջև հիմա մեզ բոլորիս թվում էր իրանց պահողը մենակ Նիկոլ Փաշինյանի ազնա, բանից պարզվում է իրանց շատ սպառողական է իրանց մոտիվացիան, ավելին քան նույնիսկ Նիկոլ Փաշինյանի փնտի կերպարը։ Շատ ավելի սպառողական է իրանց։ Էս ինչի ասեցի։ Հստակ քաղաքական գաղափարական այլընտրանքը չի կարող էս իշխանությանը չաղթել, որտեղ Հայաստանի պատմության նախորդ 3 իշխանությունները իշխանել իրենք թերություններ են ունեցել։ Իմիտացիոն կամ իրական ինչ-որ արժեքային կոդեր ունեցել են։ Օրինակ ասում էին, «Էս բանը թույլ չենք տալի հանուն Ղարաբաղի»։ Օրինակ կամ եւ այլն։ Սա բոլոր բարոյական ազգային հոգեբանական տաբուները վերացրել են, մնացել է մի հատ վարկի խնդիր։ Ուրեմն ընդդիմության խնդիրն է, այդ վարկի գարանտիան ինքը տա այս փնտիներին քաղաքական։ Ինչ ասի մենք դեռ վարկի քարեն գնացեք տուն։ Թեկուս։ Բանսոյանս ֆուտբոլ նայում եք, այո, ձեր գրառումներին։
Դիմացը կիսաեզրափակիչներն են, ու մեկ հաջորդը։ Ես գիտեք, որ երկրը Պարագվայի միշտ կայուն Գերմանիայի հավաքականի։ Այդ առումով մենք կարծում եմ այդ չարաբաստիկ։ Մենք գործընկերներ ենք։ Մի այդ չարաբաստիկ սխալի պատճառով մրցավարական ցավոք սրտի Գերմանիան դուրս բնած, չնայած այդ դրվագը չեմ ուզում շատ վերցնել դնեմ, որտեղ զիջել այն ամենայնիվ շատ սոլիդ հավաքականի Իսպանիայի։ Ես այդ օրը գրառում եմ արել եւ խորապես համոզված եմ, որ դա իրականում այդ քարոտ եզրափակիչի խաղը, եզրափակիչի խաղն էր այս առաջին։ Իսպանիան դառնալու է չեմպիոն։ Իսպանիան դառնալու է չեմպիոն։ Տեսնենք, շնորհակալ եմ շատ, պարոն Սևանյան։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն է դեմոկրատական այլընտրանքու սակցության ղեկավար, քաղաքագետ Սուրեն Սուրենյանը։ Լավ եղեք։